Արդ մեր Տեր Իսուս Քրիստոսին, քուրեր եղբայրներ, թող Տիրոջ անունը փառավորվի։ Ճիշտ է, տրտմություն կա, ասենք, ցավ կա, որ այս օրերի մեջ, այս վիճակների մեջ չենք կարողանում հավաքվել, չենք կարողանում լիարժեք պաշտամունքներ անել, բայց թող Աստված ողորմություն անի Սուրբ Հոգին ամենուրեքա, քուրեր եղբայրներ։ Սուրբ Հոգին ամենտեղ գործում է։ Միայն թե մեզ պետք է հնազանդվել Սուրբ Հոգուն, միայն մեզ պետք է մեր սրտերը խոնարհացնել իր առաջ և հավատքով ընդունել մեր Տեր Իսուս Քրիստոսին։ Երբ որ մենք կարդում ենք Սուրբ Գիրքը Հովհաննու ավետարանի մեջ, Սուրբ Հոգու մասին գրված է Հիսուս Քրիստոս ասում է Հովհաննու 14-ում, 14-ի 18-ում, «Ձեզ որբ չեմ թողնի, կգամ ձեզ»։ Մի քիչ հետո աշխարհ ինձ պիտի չտեսնի, բայց դուք պիտի տեսնեք ինձ, որովհետև կենդանի եմ, և դուք կենդանի պիտի լինեք։ Եվ դրանից վերև ասում է. «Ես հորը պիտի աղաչեմ, և ուրիշ մխիթարիչ պիտի տա ձեզ, որպեսի հավիտյան ձեզ հետ բնակվի, ճշմարտության հոգին, որ այս աշխարհը չի կարող ընդունել, որովհետև չի տեսնում նրան ու չի ճանաչում նրան, բայց դուք ճանաչում եք նրան, որովհետև ձեր մոտ պիտի բնակվի և ձեր մեջ պիտի լինի»։ Փառավորվի մեր Տեր Իսուս Քրիստոսի անունը, որ երբ որ Իսուսը համբարձվում էր երկինք, համբարձվելուց առաջ ինքը պատվեր տվեց և ասավ, որ «Ես ձեզ որ չեմ թողնի, ես ձեզ չեմ թողնի, որպեսի դուք մնաք, այլ իմ Սուրբ Հոգին, ճշմարտության Հոգին պիտի ուղարկեմ»։ Եվ մի ուրիշ տեղ էլ գրված է, որ Սուրբ Հոգին դեռ տրված չէ նրանց, որովհետև մարդու որդին դեռ փառավորված չէր։ Երբ որ մենք ամեն մեկս փառավորում ենք Հիսուս Քրիստոսի մեր կյանքի մեջ, մեր անձերի մեջ, Սուրբ Հոգին աչք է անում, Սուրբ Հոգին գալիս է մեր կյանքի մեջ։ Եվ մի ուրիշ տեղ գրված է, որ մեկ տրտմեցնի Աստծո Սուրբ Հոգուն, որով կնքվեցաք փրկության օրվա համար։ Ես ուզում եմ, որ մենք մի փոքր նայենք Սուրբ Հոգու կարևորությունը մեր կյանքի մեջ։ Գիտենք, որ այսօր Պենտեկոստեի տոնն է, և ամբողջ քրիստոնյա աշխարհը նշում է այս տոնը, Պենտեկոստեի տոնը։ Եվ մենք տեսնում ենք, որ ինչ կարևորություն ունի Սուրբ Հոգին մեր կյանքի մեջ։ Նա անձնավորություն է, նա Աստված է, և նա ինքը իջավ երկրի վրա, որպեսի այն կյանքը, որը որ Հիսուս Քրիստոսի մեջ է, այդ կյանքը բերի նաև մեր մեջ։ Եվ Հիսուսն ասավ, որ նա կգա և կսովորացնի ձեզ, և նա ձեր միտքը կբերի այն խոսքերը, որ ես ձեզ խոսել եմ։ Գիտեք, մենք շատ ենք կարդում Աստվածաշունչը, լինում է բաներ, որ չենք հասկանում, բայց երբ որ խնդրում ենք Սուրբ Հոգին, բացում է, և մենք սկսում ենք հասկանալը։ Առանց Սուրբ Հոգու, առանց Աստծո Հոգու անհնար է Աստծուն հասկանալը, անհնար է Աստծուն ճանաչելը։ Եվ նրանք, ովքեր որ այսպես ասած անհոգ են և չեն էլ աղոթում Սուրբ Հոգի ստանալու համար, Սուրբ Հոգու աչքի համար իրանց կյանքի մեջ, մենք կոչ ենք անում, որ խնդրեք, փառավորեք Հիսուսին ձեր կյանքում, որ Սուրբ Հոգին գա։ Եվ ես ուզում եմ, որպեսզի շարունակենք այն նյութը, որ Սուրբ Հոգով կնքվեցինք փրկության օրվա համար։ Ես Եսայ մարգարությունից մի տեղ պիտի կարդամ, շատ հակիրճ զրուցենք դրա մասին, քուրեր եղբայրներ։ Եսայ մարգարության 49-րդ գլխում 15 համարից այսպես ասում. «Միթե կինը իր կատնակեր մանուկին կարող է մոռանալ, այնպես որ իր որովայնի ծննդյանը վրա չի գտա, թեև նրանք մոռանան, բայց ես քեզ պիտի չմոռանամ. Ահա ես քեզ իմ ձեռքերիս մեջ դրոշմեցի, քո պարիսներդ միշտ իմ առջևս են, քեզ շինողները պիտի գան ու քեզ փրցնողները և ավերողները պիտի մեկնեն, աչքերդ վերցրու ու շուրջդ նայի, ամեքը կհավաքվեն ու քեզի կգան»։ Ասում է Տերը, որքան ժամանակ, որ ես կենդանի եմ, անշուշտ նրանք բոլորը զարդերի պես պիտի հագնես
եւ նրանցով հարսի պես պիտի զարդարվես։ Այստեղ ես ուզում եմ որպեսի մենք նկատենք, որ Աստված ինչ է խոսում։ Ասմա որ մայրը անգամ որ որդի ա ծնել, այդ իր ծնած որդուն կարա մոռանա, բայց ասմա ես քեզ չեմ մոռանա, ես քեզ չեմ մոռանա։ Եվ այստեղ կարծես թե նույն իմաստը, որ Հիսուս ասավ, ես ձեզ որբ չեմ թողնի, ես կուղարկեմ իմ Սուրբ Հոգին։ Եվ այստեղ շարունակում ա, ահա ես քեզ իմ ձեռքերիս մեջ դրոշմեցի։ Գիտեք, տեսեք Սուրբ Հոգու արած գործը մեր կյանքի մեջ։ Սուրբ Հոգին վերցնում ա մարդուն և դրոշմում ա տիրոջ ձեռքերի մեջ։ Նա իր կնիքով դրոշմում ա տիրոջ ձեռքերի մեջ և ասում ա, ես քեզ չեմ մոռանա։ Եվ մենք տեսնում ենք, որ իրոք այս աշխարհի վրա միակ Մխիթարիչը Սուրբ Հոգին ա, միակ մարդու հոգու հանգստությունը Սուրբ Հոգու մեջ ա։ Երբ որ մարդը հավատում ա, որ Աստված իր Սուրբ Հոգուն տվեց, որպեսի մարդը մենակ չմնա, մարդը լինի Աստծո ձեռքերի մեջ, մենք պիտի փափագենք այդ Սուրբ Հոգուն, քուրեր եղբայրներ։ Եվ մենք շանակության մեջ կարդում ենք և տեսնում ենք, երբ որ Սուրբ Հոգին մարդու մեջ ա գալիս, ինչ ա կատարվում մարդու կյանքում, քեզ շինողները պիտի գնան, քեզ շինողները պիտի գան, քեզ փրցնողները և ավերողները պիտի հեռանան։ Երբ որ Սուրբ Հոգին իշտում ա մարդու կյանքում, մենք տեսնում ենք, որ մեղքի կապանքները, անիրավությունը հեռանում ա մարդու կյանքից, և ասում ա, քեզ շինողները պիտի գան, և մարդու կյանքում, մարդու հոգու աշխարում շինվում ա այն կարևոր կառույցը, այն հոգևոր կառույցը, որ Քրիստոս պաշտվում ա մարդու հոգու աշխարում, այդ տաճարն ա շինվում։ Ասմա աչկերդ վերցրու և շուրջդ նայի, ամենքը կհավաքվեն ու քեզ կգան, ասում է Տերը, ես կենթանի եմ, անշուշտ նրանք բոլոր զարդերի պես պիտի հագնես։ Սա խոսում ա բացառապես Սուրբ Հոգու մասին, որև որ Սուրբ Հոգին գալույս ա մարդու կյանքի մեջ, զարդարում ա մարդու կյանքը, այն մեղքի կյանքը հեռանում ա, այն տգեղությունը, այն անձև վիճակը, և Սուրբ Հոգին բերում ա մարդու կյանքի մեջ մի այդ ուրույն կերպարանք, որը որ մեր Քրիստոսի կերպարանքն ա, և մարդը զարդարվում ա այդ կերպարանքովը, աշուշտ նրանք բոլոր զարդերի պես պիտի հագնես, և նրանցով հարսի պես պիտի զարդարվես։ Այստեղ մենք տեսնում ենք, որ Եսայի մարգարեն խոսում ա, որ Սուրբ Հոգին պատրաստում ա Քրիստոսի հարսին, Սուրբ Հոգին պատրաստում ա Քրիստոսի հարսին այդ զարդարանքներովը, ինչպես որ Աբրահամի ծառան Եղիազարը զարդեր վերցրեց և գնաց որպեսի Իսահակի համար հարստացու գտնի, և երբ որ այդ նշանները ասավ, որ եթե ես այս բաները անի այս աղջիկը, ես այս զարդերը պիտի դնեմ նրա վրա։ Եվ մենք տեսնում ենք, որ նույն Սուրբ Հոգին այդ գործն ա անում այն մարդը, ով որ հնազանդվում ա, ով որ պատրաստ ա Հիսուս Քրիստոսի հարսը լինելու, Սուրբ Հոգին նրան զարդարում ա այն երկնային զարդերով, այն պարգևներովը, որը որ այսօր եկեղեցին ունի, թող փառավորվի մեր տիրոջ Սուրբ անունը։ Գիտեք, մենք պիտի փափագենք, շատ մարդիկ կան, ասենք առանց հասկանալու, ասում են, մենք էլ ենք ուզում Սուրբ Հոգին ստանանք, բայց երբ որ Տերը բացում ա, որ ինչի համար ա պետք Սուրբ Հոգին, այս մարդը գիշեր ցերեկ կաղաղակի, որպեսզի Սուրբ Հոգին իր կյանքի մեջ գա, փառավորվի մեր տիրոջ անունը։ Այո, Աստված իր Սուրբ Հոգով կնքեց մեզ փրկության օրվա համար, Աստված իր Սուրբ Հոգով կնքեց մեզ իր ձեռքերի մեջ, և մենք տեսնում ենք, որ քանդողները հեռանում են մեր կյանքից և շինողներն են գալիս, այսինքն Սուրբ Հոգու ձեռքը աշխատում ա մեր կյանքի մեջ։ Երբ որ մենք հայացք ենք գցում մեր առաջվա կյանքին, այդ կեղտոտ ապանկաված կյանքին, ու հիմա ենք նայում, թե պետ ունենք թերություններ, մեղքեր ունենք, ամեն օր էլ, ամեն վարկյան էլ պատրաստ ենք մեղանչելու, բայց երբ որ հնազանդվում ենք Սուրբ Հոգուն, մենք տեսնում ենք, որ մեր կյանքը նորոգվում ա, Սուրբ Հոգին շինում ա մեր կյանքը, և այո, շինողներն են գալիս, ավերողները հեռանում են, շինողները գալիս են, և ասմա հարսի պես զարդարվում այս մարդը, փառավորվի մեր տիրոջ անունը։ Ես կուզեմ, որ իրոք մենք ամեն մեկս
մեր տներում կարդանք այս խոսքերը Եսայ մարգարության 49-րդ գլխի 15, 16 եւ 17 համարները։ Թող Տիրոջ անունը փառավորվի այսքանով։ Ես ուզում եմ ավարտել խոսքը Աստված օրհնի ձեզ, ամեն։